Այս գիրքն անհնար է թերթել առանց արցունքների։ Իմ ձեռքին է 2018 թվականի Երևանյան բեսսելլեր «Բռնիր ձեռքս, ես վախենում եմ» գիրքը։ Բավականին փոքր մտորի մարդը առանցնան է ինքնի հետ, միգուցե բացահայտյան կամ իրմեջ բաներ, որ երբեք դրանց ուշադրություն չի դարձրել։ Ինչ է երջանկությունը ձեր կարծիքով։ Դիմացինի աչքերի մեջ նայելը, դիմացինին գրկելը, դիմացինի ժպիտը տեսնելը։ Երբ որ ես ինքս ինձ նոր բավարարված չեղա, շատ դժվար է համայնքի մեջ գտնել մեր տեղը։ Եվ երբ որ ձեր կենք մեկնում սիրուն, այլ ոչ թե վախին, մեր արձագանքը միշտ կարուցողական է լինում։ Ծառայությունը ինք թրչում է նստած եւ նրանցից երեքը որոշում են թրչել, քանի թրչում է ծառի վրա, թրչում։ Մարդիկ սիրում են թե իրենց խնդիրները եւ թե այդ խնդրի պատճառները տեսնել ուրիշ մարդկանց եւ հանգամանքների մեջ։ Եթե ես չարեցի, մենք երբեք չի անում։ Արդյոք մենք մեր էգոն ենք, որտեղ է սկսվում այդ սահմանագիծը, եթե կա։ Գալիս է պարագա, երբ որ այդ եսը, այդ էգոն այնքան է մեծանում, դառնա գործի առարկա եւ սկսում է զոհաբերություններ պահանջել։ Կենթանի շնչող գրքերը միշտ մեր ուղեկիցներն են լինում։ Եթե առանձնացնելու լինեմ կոնկրետ գիրք, դա մի նշանակ Աստվածաշունչն է։ Այն դեպքում, երբ որ երկու ծանր տոպրակով, այն երբ որ ես մտել եք գրախանը, ոգևորված, ավելի շատ, եթե ոչ ծանոթ ունես, ոչ գրականագետներ ունես, ծանոթ ավելին, ոչ բանասիրության ֆակուլտետ է ավարտել։ Իրականում ինչ որ պատահում է մեր կյանքում, ծառայում է մեզ և նպատակ ունի։ Այո, եթե ասում ես ինչ-որ մի լավ բանի հասնես, պետք է կարողանաս նաև համբեր, պետք է կարողանաս նաև սպասել։ Ձախողումից հաջողություն ընդամենը մեկ քայլ է։ Եվ պետք է պարզապես համարձակություն ունենալ և հավատ ունենալ անել այդ քայլը։ Սիրեք իրար։ Սոված։ Սոված։ Եմ միգուցե պատասխանի շատ հարցերի, որոնք այդպես էլ չեն հնչել։ Բայց եթե մարդը գիրք է գրում, որտեղ սիրում է գրել, դա արդեն հաջողության գրավական է։ Ասում են, որ մտադրության մեջ տվյալ մտադրության արդյունքի սերմը կա արդեն։ Բայց ամենակարևոր բանը, որ հասել է մարդու սրտին, մարդու հոգուն։ Այս գիրքը մեզ օգնում է բացահայտել ինքներս մեզ, և երբ որ մենք բացահայտում ենք ինքներս մեզ, մենք կարծես բացում ենք այն մեր ներսում գտնվող բանտախցի դռները և դուրս ենք թողնում այն երեխային, որը գտնվում է մեր մեջ։